26-ամյա Գառնիկ Հակոբյանը Արարատի մարզի Գեղարնիստ գյուղից է։ Աշխատում է երգի և բարի անսամբլում որպես մեներքիչ։ Գառնիկը երգարվեստում ունի իր տեղը, սակայն որոշել է իր ուժերը փորձել X-ֆակտոր նախագծում։ Չափից շատ պարզ է, իսկ ես ուղղակի կուզենայի ինչ-որ մի բան լսեի, մի փոքր հատված, ուրիշ ոչի մեջ, եթե հնարավորա։ Ոչ ժողովրդական, ակապելա, ռուսերեն, անգլերեն, իսպաներեն, գերմաներեն, չեխերեն, միգուցե, չգիտեմ։ Իսկ որ նորից հայերեն լինի։ Թող հայերեն լինի, կապ չունի։ Դու ինձ համար սիրո աղբյուր, ես քեզ համար գուցե ոչինչ, դու ինձ համար երազմակուր, ես քեզ համար գուցե ոչինչ, հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ։ Շնորհակալություն։ Ճիշտ է, առաջադրանքը ուրիշ է լրիվ, ուրիշ մաներայի մեջ ենք ձեզ ուզում լսենք, բայց ոչինչ, առաջի փուլի համար, ինչ ձեզնից հասնում էր, ես համարում եմ, որ դու կարեցիք, որովհետև ձեզնից հասնում էր ընտրել որևէ երգ, ցանկացած ժանրի, դուք այդ ընտրեցիք լավ երգ ու լավ էլ կատարեցիք։ Առաջի փուլի համար շատ լավ էր, ես ասում եմ Գառնիկին այո։ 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 Շնորհակալություն։ Ես ասում եմ ոչ, ոչ։ Ոչ, այո։ Ինք արձքը ժուրը սխալ էր։ Վլադիմիրսկից հնդրավ, վեցր սևերնի, իտապը մի սվիրի, նո անի մերնա, լիշույթ նա սերծը, տյաչկի գրուս։ Ոչ։ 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 Շնորհակալություն։ Ընտրեմ։ Նախագիծը շատ դուրս եկավ, շնորհակալություն բոլորից։ Այո։ Ես ասում եմ երկու այո։ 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 Ժյուրից ընդհանրապես դժգոհություն չունեմ, դժգոհելու տեղ չունեմ ընդհանրապես։ Ես Մկրտչյանի Սահակն եմ, 21 տարեկան, եկել եմ Արմավիրի մարզից, ներկայացնում եմ էստրադային ժանրի երգ, երազներով լալիս։ 21-ամյա Իսահակը ավելի քան վստահ է, որ… Ես վստահ եմ իմ ուժերի վրա, որ… Չուրին անտարպը չի, լինի իմ հանդել։ Բարև ձեզ։ Բարև Իսահակ, ինչով ես զբաղվում։ Երկեր եմ գրում։ Քո հեղինակային երկերն ես կատարելու հիմա։ Ոչ։ Ինչի՞։ Երաժշտություն չկա։ Հա, դե լավ, դու քո ընտրած երգը հիմա կկատարես, բայց հետո անպայման մի կտոր կտոր։ Հարց տվեց, ինչով ես զբաղվում, ասում ես երգեր եմ գրում, դա քո մասնագիտությունն է, գրում ես, վաճառում ես, թե ոնց։ Ոչ, ուղղակի գրում եմ եւ վոկալում եմ, սովորում եմ վոկալ երգ սադային։
Ինչ ես անում? Էստրադային վոկալ։ Էստրադային սովորում եմ։ Կոնսերվատորիա։ Ոչ։ Բա որտեղ? Անհատական պարապմունք մեր մոտ օգնեմ իրանում։ Այո, հասկացանք։ Ինչ ոչի մեջ ես երկելու։ Էստրադային։ Դավայ։ Մի քիչ ավելի թեթև, բայց սս լարվածություն հիմա թողում ես ու մաքսիմում շոու ես անում հիմա։ Կլինի։ Այո։ Դե սպասում ենք, գնաց։ Դոնոցելը։ Դա սենց կսվի ես գնամ ես նարը։ Kes amar, moranal chem karo, anji gyar yar. Yeras nerov lalis, zovar chuk dalis. Motenal, motes chem kalis, volem erkes asa, imanam yar. Abes miat nota ya tamen avels, miat nota ya. Գերաս ներով լալիս, մոտս չես գալիս, ախուզում եմ մոտենալ, մոտս չես գալիս, նոտան չի փոխվում, ոնեմ եղկս ասա, իմանամ յար, մեղավոր եմ միտե, սիրելով կես, բախտա երկում ա մեր աղբերը։ Նոր։ Չէ երկում, միջև իմա։ Գրեմ էր։ Գրեմ էր մենը։ Նարդիցը ծերացը, կես համար, մորանար, չերկալ, չիկյարյար, դարդիցը ծերացը, ես չեմ ավատում։ Կես համար, մորանար, չեմ կարավ, չիկյարյար, երկել, հա, ինչ որտեղ։ Ախուզում եմ մոտենալ, մոտես չեմ գալիս։ Իսակ, բրավո։ Իսակ, դու առաջին ես, մի վատել, Իսակ, դու առաջին ես, որը կարողացավ ինձ լացացնի այսօր։ Դա որտեղից եք ծանոթի հետը։ Իմ աղբերն է։ Հարազատ։ Չէ։ Դառնի։ Ահա, Օրկուրի, Օրկուրի։ Քերո։ Ես չեմ կարող քեզ չխնդրել, որ գանկում չի եկել, չէ՞։ Չէ, ես խնդրում եմ, որ դու ես էլ եմ մի քանի անգամ, բայց չգիտեմ, երևի համ ուզվավ, համ էլ իրան թվում էր, թե իրան թվում էր։ Իրան պրոստը թվում էր։ Եվ ես Գարիկը նոր մի բան ասեց, ես գիտեմ, որ դու ինձ չես մերժի, եթե հնարավոր է այդ մինուսը ուղակի նվեր տաս Գարիկին, որովհետև ինքը հետագայում կարող է ձայնագրի դրա պլյուսը։ Իսակ ջան, ես ուղակի չեմ կարող քեզ չխնդրել, որ դու քո գրած երկերից հիմա մեզ համար երգես։ Ես խնդրում եմ, որ դու երգես քո գրած երկերից։ Ու ես խնդրում եմ, որ նույն էստրադային ոճում։ Այո։ Ես հասկանում եմ, որ այդ երգերը չես վաճառում, մնացել ա վրդ, բայց ես ուզում եմ, որ դու այդ երգես։ Չէ, միգուցե հիմա մեկը լսի, ինչ որ հերախոսի համար է քո ուզի մեզանց կտանք մեծ սիրով, որ եթե դու մեզ տաս։ Գնաց, ամենախիտովին բոմբում ես հիմա։ Ուզում եմ զանգել, ուզում եմ խոսել, գույնը կես վարկյան ձայնը քո լսել, ուզում եմ ասել, որտեղ ուրեմ ես, որովհետև կարոտել եմ քեզ, իմ անուշյար սիրում եմ քեզ, դու էլ գիտես, որ սիրում եմ, ուրել գնամ, ուրել լինեմ, չեմ մոռանա մեր սերը։ Բայց հերախոսումս փող չի կա, փող չի կա, փող չի կա։ Չեմ կարող քեզ դրամար զանգեմ։ Հասկացա։ Ճիշտ երկես գլումը հետո։ Ճիշտ շարունակեց։ Ունեմ գրած, եթե հնարավոր է կատարեմ։ Միատ էլ երկունես, հա, խնդրում եմ, խնդրում եմ։
Սիրելի սարի այս գիշերը վայելենք, մեր սերը թող աստղերը փայլեն, մեր սիրո համար թող լուսինը լուսավորի մեր սերը, սրտի ստիրուհի, քեզ եմ ուզում տեսնեմ, տխուր եմ օրս քեզ, դե արի արի, սիրելի չեմ դիմանում այս սիրո կարոտին։ Այս երգի վերնագիրը սեքսի պակաս է։ Բայց պապատ չի թողում գաս մեր տուն։ Քո վոկալի Դասատույի անունը չես ասի։ Ինչպես։ Քո վոկալի ասում ես դու մասնավոր դասեր ես։ Առաքելյան Հովանես։ Ես լուրջ եմ ասում, ես մի հատ շքանշան կտա իրան։ Լուրջ եմ ասում, անկեղծ լրիվ։ Անցնենք վճիռների ինձ։ Այո։ Իսահակ, ինձ սկզբում ինձ թվում է, որ դու ինչ-որ հեղափոխություն ես ուզում անես մեր հայկական ընդհանրապես համաշխարհային երգեցողության մեջ, հայկական չէ, հայկական չէ, գիտես ինչի՞, թաղման երաժշտության մեջ, որտեվ սենց երգեցողություն, որի ժամանակ ոչ մի նոտայի վրա չես ընկնում, բայց դու կարաս տենց երգես, գիսանեն, դու կարաս տենց երգես, չէ, վետ եմ ասում, ոչ մեկ չի կարա, գոնե մի նոտայի վրա ճիշտ ընկնում են, ինչ-որ հեղափոխական ինչ-որ դեմք ես ինձ թվում, հա, դու նորություն ես աշխարհում իրոք։ Եվ ասեմ, իմացեք, ես շուտով կլիպ եմ նկարահանելու։ Այո! Սալին, այսենց պորտներս դրիր տեղը, այսենց չպսիր պրոստը։ Եվ Գարիկը ասում է… Այո! Այո! Շնորհակալություն։ Եվ Գլումովը ասում է… Այո! Շնորհակալություն։ Եվ Գիսանեն ասում է… Ոչ! Ես ավելի լավ կլիպը հետո կնայեմ։ Ոչ։ Երկու ոչի դեպքում դու չես անցնում, ներեգություն։ Բայց մենք վայելեցինք քո կատարումը, շնորհակալ ենք քեզ։ Ծափարություններով ճանապարհում։ Ապրի սակը, ապրես։ Էդ ինչ է երգում իմ ախպեր։ Գրածնելից է երգի եւ չանցա։ Էդ ցախ դու ես գրե։ Առաջի եկը դու էր գրել։ Երազներում լալիս։ Չէ, չէ, դեր չէի գրել։ Հետո ո՞վ է գրել։ Այդ չեմ մանում, ուղղակի շատ կատարողներ կան, կոնկրետ չեմ մանում։ Իսկ դա դանդաղ երգ ունես քո գրածներից։ Չես կարծացել։ Իմ գրածներից, հա։ Օրինակ։ Գրաֆի խենթ, լավ։ Սիրո մասին երգի մեր չեմ արտանան։ Դանդաղ։ Հա։ Դե բանա, ես փորձեմ ճիշտ երգեմ, էլի գոնե։ Սիրելի։ Միթե վերջին անգամ եմ քեզ տեսնում, սիրո խոսքեր ասում, միթե վերջին անգամ եմ քո աչքերի մեջ նայում, հավատա, այսպես բաժան չեն կարող մենք ապրել, որովհետև սիրում ենք իրար։ Դե որտե՞ղ սիրում ենք իրար, բավշե ռիֆմա չկա։ Չէ, ասենք էտի իմաստն է, էլի էտ իրա իմաստն։ Ես լավ երգեցի, ժյուրին իմ կարծիքով չհասկացավ երգի իմաստը, նրա համար էլ դուրս մնացի նախագծից, բայց դե համենայն դեպս ես կաշխատեմ իմ երգերի վրա, եւ ամեն ինչ լավ կլինի։